այսօրվա դրությամբ հավանաբար խորհրդարանում, եթե վաղը անցկացվեն ընտրություններ, դասավորվածությունը մի քիչ այլ կլինի։ Բայց ինչպիսին այն կլինի, մի քիչ ավելի դժվար է կանխատեսել, որովհետև այս արդեն այն իրավիճակ, երբ իշխանությունը արդեն որոշված է եղել, երբ Փաշինյանը միանշանակ կրում էր, այդ իրավիճակը այլևս չկա։ Բայց այն իրավիճակն էլ չկա, երբ որ մենք կարող ենք ասել, որ դե ընդդիմությունը կհաղթի։ Եւ այսպիսով իսկապես շատ սուր պայքար է, որը զգալիորեն էլի դրսի ազդեցություններ ունի, այն ինչի մասին ես խոսացի, եւ այստեղ իհարկե մենք արդեն ունենք շատ լարված իրավիճակ, դեռ մինչեւ ընտրություններ 6 ամիս մնաց, դեռ պաշտոնապես չի հայտարարվել քարոզարշավը, բայց արդեն շատ ակտիվ ներքաղաքական գործընթաց է անցնում։ Եւ այս ֆոնին իհարկե անորոշության աստիճանը շատ բարձր է եւ մտավախությունների աստիճանը եւս շատ բարձր է, որովհետեւ հիմնական սուբյեկտները ունեն մտավախություն, որ ով էլ հաղթի, ինքը պարտվողին ոնց որ բանտարկելու է։ Հա, նու այսօրվա դրությամբ ոնց որ երկրորդ տեղը արդեն բանտում է, բայց եթե օրինակ ինքը դուրս եկավ եւ հետո պարտվողին բանտարկելու է, օրինակ, հա, նման վախեր կան իշխանության մեջ, ամենայն դեպս Նիկոլ Փաշինյանը դա միանգամ ասել է, եւ այ եթե ընդդիմությունը հաղթի, նրանք մեզ սա կանեն, նա կանեն եւ այլն, չեմ ուզում կրկնել։